Ի դեպ, դուք ինչպես եք գնահատում այն, որ Լևոն Տեր-Պետրոսյանի վրա այսպես հարձակում եղավ ՔՊ-ի կողմից, այն պարագայում, երբ որ Տեր-Պետրոսյանը մարտի 1-ին հենց Նիկոլ Փաշինյանի հետ պայքարում էր ձեր դեմ եւ ասում են Նիկոլը Լևոնի հոգեզավակն է, բան, ու հիմա փաստորեն նրան էլ այսպես ապերախտություն ցուցաբերեցին նույնիսկ իրենց հոգեւոր հոր նկատմամբ։ Ես մի անգամ կարծում եմ էլի ձեր հարցին պատասխանել եմ, որ ես չեմ համարում այսօրվա կառավարիչին Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակ։ Ուղիղ այնպես, ինչպես տարբեր այսպես շարժումներում ընդգրկված մարդկանց չեմ համարում տվյալ շարժման ղեկավարի հոգեզավակ։ Իսկ թե ինչպես պատահեց, շատ պարզ, շատ պարզ։ Այդ մարդը Հայաստանի կառավարիչին նկատի ունեմ։ Ինքը ամեն ինչ անում է, որ ցանկացած մի երևացող մարդու վարկաբեկել։